94 թվականից շուռ եկավ Հայաստանը, գնաց դեպի կիսանկախություն, կուրսը փոխվեց, բայց տեսեք սահմանադրության մեջ 95 թվականի 1990-ական սահմանադրության մեջ մի կարևոր դրույթ կար Հայաստանի ինքնիշխանությունը որևէ ձևով քննարկման առարկա չի պատկասում եք հանրաքվե այ հանրաքվեի բաժնում էր երևի գրված էր որ հանրաքվե չի կարելի անցկացնել ինքնիշխանության դեմ տեսեք այդ վերջի ակորդն էր գերագույն խորհրդի վերջի հա անկախական այդ բեկորային մեծ ժայռաբեկոր էր որ մնաց հաջորդ սահմանադրություններում դա փոխեցին հիմա հեղափոխության տրամաբանությամբ եթե մենք չորանանք հեղափոխության ժամանակ ենք ապրում հեղափոխության տրամաբանությունը ասում էր որ պետք է բոլորը փոխվի միանգամից այսինքն պետք է փոխվի ազգային անվտանգության ծառայությունը պետք է ազգայնացվի սահմանների պաշտպանությունը պետք է ազգայնացվի Հայաստանի երկրի զինված ուժերը պետք է ազգայնացվեն դրա համար է հեղափոխությունը եղել արտաքին քաղաքականությունը պետք է ազգայնացվի այ ազգայնացվում է թե չէ հեղափոխական ճանապարով չի ազգայնացվել ոչ մի ծառայություն ընդհակառակը ես ձեր Երբ որ ձեզ հիշեցրեցի Փարիզյան խարտիայի մասին 1990 թվականի նոյեմբերի 22-ին, 23-ին, 24-ին, մի քանի օր է տևել, երբ որ ՆԱՏՕ-ն եւ Վարշավյան պակտը ստորագրեցին Վարշավյան պակտի եւ Սովետական Միության լուծարման ակտը, ու պայմաններ կային, այդ պայմանները մենք խախտել ենք Մենք ենք խախտել, մենք չենք ազգայնացրել, մենք չենք անկախացել, արդեն քանի տարի է, 33 տարի, Հիսուս Քրիստոսի տարիքն է, 33 տարի է, մենք այդ ուղությամբ լուրջ քայլեր չենք արել, մենք մնացել ենք որպես մասնաճյուղ, բարձր ավտոնոմիայով, գուբերնիա, բարձր ավտոնոմիայով, այսօրվա սահմանադրությունը, գուբերնիայի սահմանադրություն է, սահմանադրությունը չի արգելում հանրաքվեն, կա 205 հոդվածն է կարծեմ, կներեք եթե սխալ եմ ասում, ասում եմ, որ կարելի է սահմանները փոփոխության վերաբերյալ հանրաքվե անցկացնել, այս սահմանադրությունը հակապետական սահմանադրություն է, դեռևս փոխված չի